չգիտեմ, մեր հարցերին պատասխանելու ամեն ինչի համար շատ շնորհակալ ենք Անահիտ ջան, Սոնյա ջան, Ռիչարդին, շատ մերսի բոլորին։ Ապրանքներս ճանապարհին են, այսօր լավ ստացանք, որ արդեն հասնում են Մոսկվա, եւ այս ընթացքը շատ ժամանակահատված է իր ռազմավարության համար ու պատճառները իր իրականացման համար, սովորելու ընթացքը կարևոր է արդեն շատ։ Լավ եմ ճանաչում եւ վստահեցի, ձեր խոսքն շատ վստահելի է։ Շուկան ուսումնասիրելով հասկացանք, որ դուք բավականին բանիմաց մասնագետներ եք եւ որոշեցինք դիմել հենց ձեզ։ Կալենք, իսկ միջև վերջ գնալու ենք։ Իհարկե։ Լիլիթն է ձեզ խորհուրդ տվել, շատ մեծ վստահությամբ, հավատով մինչև վերջ գնալու եմ։ Այդ մի վեբինարով ես հասկացա, որ թե ավելի շատ բան սովորեցի, քան այդ մնացած դասերի ժամանակ։ Ու միանգամից հենց հաջորդ օրը որոշում եմ կայացրել, որ ես նորից պետք է վերանայեմ այդ ամեն ինչ։